Ես այդ հարցի Մեկ հարցեր, ձեր խմբակցության պատմամար Հայկ Սարգսյանի վերաբերյալ նախորդային Դանիել Հովհաննիսյանի տեղեկատվությունը հրապարակել Facebook-ում առայն, որ նա բարձրական ռեժիսորների կիրառությունների ժամանակ։ Դուք որպես խմբակցության ղեկավար և խմբակցության ինչ դիրքորոշում ունի այս հարցում, ինչպես եք վերաբերվում երկու մեկ այս տեղեկատվություն և արդյոք ինչ-որ հակադարձ կայել պատրաստում եք, քանի որ խմբակցության պատմամար վերաբերյալ նման տեղեկատվություն է հրապարակում։ Գնշել է, որ այդ փաստերը պատրաստվում ներկայացնել, հատուկ միջակայան ծառայություն։ Շատ բարի, այդ փորձը։